ասում։ Ուրիշ մարդ եմ, հա՞։ Լսի, ես Վանոյի ասածն եմ անում։ Չգիտեմ երեկո վատուրը թակել, բայց ես գիշեր էլ ոչ ոք չերևացել տարածքում։ Քանի հոգու կյանք եմ փչացրել, հաղթանակներ եմ տում, ուրախանում եմ, ինձ Աստծո տեղն էի դրել։ Ինչ հոպար ջան, կարող եմ մի օր էլ քնից զարթնել, իմանանք Ժիրոն հերոս է ու ճիշտ արել, որ հորը սպանել է։ Ժիրոյի տեղն ունեի, ես էլ նույն բանը կանեի։